Ողջույն բոլորին։ Ձեզ հետ է SHV-ի Բաղադրատոմսերը։ Այսօր մենք պատրաստելու ենք մի հրաշք ուտեստ ասիական խոհանոցից, որի համար մեզ անդրաժեշտ կլինի մի կախարդական սուց, որը կարծես թե մեզ ծանոթ է կոլոլակ պատրաստելը և միաժամանակ շատ անծանոթ։ Առաջերդին կկոտրատենք կանանց սոխը և կառանձնացնենք սոխի սպիտակ հատվածը և կանանչ հատվածը այն տարբեր գործողությունների համար։ Մեզ հարկավոր է նաև լինելու բրինձի պատրաստում, որը կպատրաստենք ժասմինից և կվերցնենք 3 քառորդի չափ ջուր և կես բաժակ բրինձ։ Կես թեյի գդալից քիչ կերակրիաղով կհամեմենք, կդնենք գազօջախի վրա, պետք է եփի ընդամենը 18 րոպե մարմանդ կրակով։ Պատրաստում ենք մենք սոուսը։ Սոուսը պատրաստելու համար վերցնում ենք մեղր, թթված սեր, մայոնեզ, փոնզու, ինչպես նաև կծու սիրաչա, և այս բոլոր համեմունքները մենք լավ խառնում ենք մեկը մյուսի հետ։ Այստեղ շատ հետաքրքիր հարց, կծուն և քաղցրի ինչպիսի համ և արամատ պիտի տան մեզի։ Կվերցնենք միսը 280 գրամ, վրան պետք է ավելացնենք պաքսի մատ, կհամեմեմ թեթևակիորեն կարմիր պղպեղով, ինչպես նաև քաղցր կարմիր պղպեղով, ինչպես նաև սև պղպեղով։ Եվ պետք է խառնենք այն, լավ շաղաղենք, որպեսզի պատրաստենք կոլոլակները։ Մեզ հարկավոր է նաև միաժամանակ միացնել գազօջախը 425 ֆարենհայթի տակ։ Եվ այս կոլոլակները պետք է ընդհանրեն գազօջախում եփվի 12-ից 14 րոպե։ Իսկ եփելուց ամիջապես հետո մենք պետք է այն ընկղենք մեր պատրաստած սոուսի մեջ, և ահա տարայի հատակը թեթևակի բուսայուղ ենք անում, պատրաստում ենք հերթականության բոլոր կոլոլակները, պատրաստում եմ ընդամենը 12 կոլոլակ 2 չափաբաժնի համար, իսկ տարայի մյուս հատվածում հատ-հատ կշարենք, կտեղադրենք կանանշ լոբին, որը լվացված և լավ չորացված վիճակում է, ընդամենը պետք է համեմեմ թեթևակիորեն աղով և սև պղպեղով։ Այն գազօջախի մեջ պետք է բովի։ Իսկ միշտ կեպվի է կոլոլակները, արդեն պատրաստ է բրինձը։ Ըստ ճաշակի կարող ենք բրինձի վրա ավելացնել կարակ և չավելացնել ըստ ցանկության, և կարող ենք համեմել սև պղպեղով։ Բրինձը կլցնենք ափսեի մեջ, մի կողմը կշարենք ափսեի կանաչ բովված լոբին, իսկ արդեն հերթականությամբ կոլոլակները թաթախում ենք լավ մեր պատրաստած սոուսի մեջ և հերթականությամբ շարում ափսեի վրա։ Կարելի է այն զարդարել սոխի կանանչ հատվածով։ Մենք չենք էլ պատկերացնում, ինչ կախարդական արամատ է տվել մեզ այս սոուսը, այն չափից դուրս համով է, բարի ախորժակ, այն պետք է փորձել գոնե մեկ անգամ։ Ձեզ հետ էր SHV-ի Բաղադրատոմսը։